Vad mysigt då. Karin. Մեզ արևանգերը դեսի ձեր պատխանու ծունչը, մեզի նորից ես... Ոչ ինչ չեն ասել։ Ոչ մի բարու տարդաժը մենք չենք իմացե ուր են գնում ու որ մեզ ոստիկանա ձեր պակալ։ Հագ երիտասարդ ակտիվիստներ Նարեկ Սամսոնյանին և Կարեն Թովմասյանին կենտրոն ոստիկանության բաժանմունք էին տարել առանց մեկնաբանությամբ, երբ տղաները փորձել էին քաղաքում բաժանել Մատենադարանի հարակից տարածքում նախատեսված հանրահավաքը իրազեկող թռուցիկներ։ Ձերբակալվածներին ազատ արձակելու պահանջով ոստիկանության շենքի մոտ էին հավաքվել Հագ երիտասարդները, որոնք Էրեբունուց ավտոերթով շարժվել էին այդ տեղ։ Ազատ! Անկախ! Հայաստան! Հավաքում մենք կապացուցենք, որ Հայաստանի Հանրապետության միակ տերը Հայաստանի Հանրապետության քաղաքացին է։ Ազատ արձակվելուց հետո Հագ ակտիվիստները անմիջապես գնացին Հագ գրասենյակ, իսկ այսօր նրանք կմասնակցեն հանրահավաքին։ Անի Գևորքյան, IPV։